Եկեղեցին արաքելություն է։ Եկեղեցվո արաքելությունը Քրիստոսի արաքելության շարունակությունն է։ Եկեղեցվո արաքելության նպատակը Քրիստոսի աշխարհ բերած արժեքներուն տարածումն է եւ այդ արժեքներով ընկերության կյանքին պայծառագերբումն է։ Արդ ուր որ ադելություն կա, եկեղեցին գոչված է սեր քարոզելու, ուր անարդարություն քոյություն ունի, արդարություն սերմանելու։ Եկեղեցին ներգայություն է ընկերության կյանքի մեջ, ըսելիք եւ ընելիք ունի մարդկային կյանքի բոլոր մարզերեն ներս, միշտ մեկնելով իր հավատքի ուսուցումներեն, արժեքներեն, սկսպունքներեն եւ ճշմարտություններեն, գսե Արամ առաջին Գատոյգոս։Այս ոգիով եւ գիտակցությամբ Սան Ֆրանցիսկոյի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին գծարայե եւ պիտի շարունակե ծարայել ի պարս Աստուծո եւ ի բանձացումն հայ արաքելական եկեղեցվո։ Եկեք բոլորսալ շնորհավորենք մեր սիրելի եկեղեցվո անվանագոչության դոնը։